Վարպետության թեկնածու Կարեն Հովանիսյանը շախմատով սկսել է զբաղվել 6 տարեկան հասակից։ Հայաստանի պատանեկան տարբեր տարիքային առաջնություններում նա 2 անգամ նվաճել է արծաթե մեդալ։ Ու եթե հաշվի առնենք Երևանյան շախմատային հզոր ներուժը, թեկուզ պատանեկան մակարդակով, հասկանալի է դառնում արդյունքի կարևորությունը։ Հիմա նա իր անձնական մարզիչ, միջազգային վարպետ Վահագն Խաչատրյանի հետ նախապատրաստվում է անհատական ժամանակացույցով սեպտեմբերին Չեռնոգորիայի Բուդվա քաղաքում կայանալիք Եվրոպայի միջև 18 տարեկանների պատանեկան առաջնությանը։ Այս տարվա ամենակարևոր մրցումս եղել է Հայաստանի եզրափակիչը, գարավել եմ 3-րդ տեղը, գոհ եմ արդյունքի ինձ, հետագայում պատրաստվում եմ մասնակցել Եվրոպայի առաջնությանը։ Ինչ սպասելիքներ, Եվրոպան շատ դժվար հասկանալ, ինչ սպասելիքներ ունենք։ Հուսով ենք ավ կլինին։ Ըստ Վահագն Խաչատրյանի, Եվրոպայի առաջնությանը մասնակցելու է տարբեր երկրների շուրջ 80 առաջատար պատանի շախմատիստ, և ոչ առանց հիմքի, նա ակնկալում է իր սանից այնպիսի արդյունք, որը հնարավորություն կտա տեղ զբաղեցնել առաջին տասնյակում։ Որակները ավելի շախմատային ընդունակությունները շատ լավն են, բայց աշխատասիրության ու աշխատանքի պակաս կա, պետք է լրացվել այդ որակները, լրացվի նրանով աշխատանքով։ Ներկապային Կարեն Հովանիսյանի ազգային գործակիցը կազմում է 2272, որը շատ լուրջ ցուցանիշ է, եթե հաշվի առնենք գյումրեցի շախմատիստի տարիքը։ Իսկ այն փաստը, որ նա հասցրել է մասնակցել Հայաստանի առաջին խմբի առաջնությանը, խիստ ներկայացուցչական իր գրոսմայստերներով ու միջազգային վարպետներով, դա արդեն մեծ փորձ է Եվրոպայի պատանեկան առաջնության նախաշեմին։ Նա ուրիշ մրցաշար էր, իսկ սա պաշտոնական Եվրոպայի առաջնություն է, որը շատ ուժեղ կազմ հավաքում ու 16 տարեկան է մրցաշարում միջազգային վարպետներ, բազմաթիվ կոչումավոր շախմատիստներ են խաղում և շատ ուժ մրցաշար է։ Ակնկալիքներ ասում եմ, եթե տասնյակում տեղ գրավեն, դա արդեն իմ կարծիքով բավական է, մեծ արդյունք է։ Նախապատրաստական փուլից շատ բան է կախված։ Պարտիաների առանձին դրվագների վերլուծությունը, կոմբինացիաները վերստին ուսումնասիրելու, իրավիճակների բազմակողմանի քննարկումները անձնական մարզչի հետ միայն օգուտ կարող են բերել պատանի շախմատիստին։ Այնպես որ Գյումրու շախմատի դպրոցի սանը Չեռնոգորիայի մեկնելու պայքարի մեծ եռանդով։ Սամվել Աղանյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։